Քաղաքի դաշվարկաճամբարը արդեն 11 տարի է ինչամախմբում է բազում երեխաների, այս տարի ճամբար հաճախող երեխաների թիվը 300-ն է, որը կիրականանա 3 բլոկ։ Ամեն մի բլոկում իրենց համար այն հանգիստը կազմակերպեն 100 երեխա 10 օրով։ Ճամբարը այս տարիների ընթացքում կազմակերպվում է Ախալ քաղաքի քաղաքապետարանի կողմից, որն էլ ըստ մրցույթի հիմքի հաղթող կազմակերպության կողմից կտևի 1 ամիս։ Ճամբարականների 4 ուսուցիչներ ու բուժքույր ճամբարի բացման առաջի օրվանից իրենց հանգիստը անցկացնում են այստեղ ճանկու երանգ չեն խնայում, հանգիստն ավելի անմոռանալի դարձնում երեխաների համար։ Առավոտյան ամեն միջոկատ, որ պակասած է 4-25 երեխա, առավոտյան օրը սկսում են մարմնամարզությունով ու կարգախոսով։ Տարի աշխատում ենք, որպեսի որ այս ճամբարին աշխատանքի ձևը ոչ ավելի լավացնենք, երեխաներուն ավելի շատ հարմարությունը ստեղծենք, աշխատում ենք, որ էկոլոգիական պայմաններում երեխաներուն բոլորը պատասխանեն։ Քաղաքապետարանի կողմից միշտ հետևում է ճամբարի ծրագրերի աշխատանքները, կեսօրին երեխաները նախաճաշում են թարմ ու համեղ ուտեստներով, հմբելիքով, կատնամթերքով, շոկոլադով և պահպաղակով։ Երեխաները այնքան են մտերմացել, որ անգամ ճամբարը ավարտելուց հետո էլ ցանկություն ունեն պահպանել ջերմ հարաբերություններ և նույնիսկ ցանկություն ունեն մասնակցելու հաջորդ տարի։ Եկել եմ Երևանից, ամեն տարի գալիս եմ ճամբար, ձերք եմ վերում նորանգիներ, ինձ դուր է գալի ճամբարը, ուզում եմ անթատ գամ և խաղեր խաղամ, և նոր ընկերներ ձերք վերում։ Ամենաշատ սիրեմ գա էսի լագերը, գուզեմ, որ միշտ հոս կերանցվիմ ու հոս կամ, հոս լավ կանցնի, ծանոթանամ գա ավելի շատ ընկերներ կունենամ, ընկերուիներ։ Ճոկատավարները այստեղ կազմակերպում են տարբեր սպորտային խաղեր ու մրցույթներ, դասավանդում ու ինտելեկտուալ խաղեր են կազմակերպում, ինչպես նաև մրցույթներ միմյանց հետ։ Հակոբ Ասլանյան, Աղասիմ Մելքոնյան, Երկիրն Այսօր, Ճավախք։